Ինակ մենակ իմ ծիծիկներն են սիրում։ Ո՞վ ուզում է անունի դոշերը տենա, անցնում է Էսյան։ Եթե ես կրվում եմ, ես եմ հանվում, եթե ինքն է կրվում, ինքը շալվարն է հանում։ Ես դատանեմ, ուզում եմ բանը, ցերկոնից քար եմ ուզում։ Ձեզ մի հատ բուլա տանես, որ սեն ժպտա սիրուն է լեվա։ Ձեզ կպուլ տարը ժոգնեք, իրը պատկերած ժուքը պուլ տալու։ Արայ, տապշկով գամ ես կեզ ծոցոստեմ։ Ասի դարել է բանը։ Չէ, իմա փոխել են կոշիկի արդեն անուն։ Կոշիկը կողս են բերել, դրե չես տենել, որ հանգացկեն կոշիկով սենց տամ։ Կոշկ եմ սնանց մի հատ։ Լսի են Տատյանային տեսել է, որ համոյի բաները անում էր համոյի հետ խաղալու։ Ձեն են լրիվ Աղջի բավոր այսօր համոյի հետ խաղում է, մեկ էլ է անորմալ է, իսկ հավտար բիձեն սենց է անում։ Սարմ կոց եմ ուզմը կպուսում։ Չէ, մեկը իրամոտից մեկը եկել էր ասում էր համոյ, ես գիտեի, դու քիչ, ես չի գիտեի, որ Արմինկան քեզ շատ կպուր գիտի, նու ես իրա կպուրները չեմ տա, նու իր բաներ կա, ես կյանքում չեմ տա, այդենց։ Ասենք երեխու բանի հետ կապված, ես կյանքում տես բաներ չեմ անի, իմ ու հետի սխալ եմ նայում, ես 100 անգամ ասել եմ, 100 անգամ իրանել եմ ասել, մի արա, դե իմա ինքը գիտի։ Բայց մնացած բաներում ես երազանցում եմ համոյին։ Կարի վանք ասենք։ Որ մեկ-մեկ կտկտացնենք ես էկրանին չեմ։ Այո, լույսի ունիս չհանեք, ոչ ունի ցանեմ, ոչ է ստանան, ճիշտ ասում։ Դու պատկերացրու։ 10 րոպեից գրազ ենք խաղում, հիշում ես։ Հա, ասել եմ, արդեն։ Ստե, համոյի հետ որ խաղում է, ասի այսօր ժամը 1-ին բան ունեմ, բանը անունի հետ գրազ ենք մտնելու խաղանք։ Երեխեք, հեսա ժամը 1-ին գրազ ենք խաղալու, ես ու Արմինկան։ Դերած, բանը երեխեք, անունը ինչա, ինչ էի ուզում ասեի։ Եթե ես կրվում եմ, ես եմ հանվում, եթե ինքն է կրվում, ինքը շալվարն է հանում։ Ես վերևս եմ իջացնում, ինքը շալվարն է իջացնում։ Իմ հակ շալվար չկա։ Պատրաստ եմ նստել։ Հա, այս մայկենա տակնեն տրուսիկով նստած եմ։ Ո՞նց եմ ուզում ոչը։ Շոկա ի՞նչ անեմ։ Ձյամը գրել է 10 րոպեից եկա։ Ով ծնդվել ես լրիվ, զզն դելա ծնդվել ես, ամուսինս խանդում է ինձ։ Ա, զզն ձեր ամուսինն է, այ լավ։ Այ, ամուսնացել եմ երկոր առաջ։ Բա ձեր առաջին ցերեկը երբ ա լինելու։ Մի րոպե Արմինկա, լսի ինքը վերևը հանում է, ի՞նչ անի, իրա վերևը բան չի կա, հա ի՞նչ տենակ, խոսքի։ Աղջի բոզը տղա ինձի վարդ հակցեն, դե նայի։ Մի հատ վարդ կծ։ Հավի չապրես։ Այ դրա տղա, մի հատ լարիստը կծը։ 17 լևլով դե հորը սարև։ Այ կմերն եմ։ Դե ոչ ասեմ ապրես բոզի տղա։ Զեյթունիկները, իրանը զեյթուն չի, իրանը խաղողիկները։ Ընդքերին բան բաներ եմ գրում, երեխեք, ոչ մի բան են մի արեք։ Ախպեր, ինչ եք ուզում դուք իմ խաղողներից, ինձի ձեր ա տալ իմ խաղողները։ Բաչ եմ վիշնյաները, մեկը մեծ, մեկը փոքը։ Հանը բացի տենամ ճիշտ ես ասում։ Ապրել փոքը։ 10 րոպեից հելնենք ծխել։ Այդքան ձգում եմ, բայց Ոյոս ուղաց մարն եմ։ Չոգում ես, որ մեկս էլ կրվենք իրան գնալու են ծխելու։ Այո, հոլ է բաց ընդեն այի, աղջի տեսով ախաղս պահում։ Ուրատ, չի երևում ես իպ, հա։ Կանք ետ խաղում։
Սաղինըլը տենց հա որ մեկը մեծանա բոզի տղա, դե որ Ռաֆո ջան ձեր կտալիս ես գլխի, դե որ գրածա բոզի տղա, ինչ ասեմ։ Ես ինչ ասեմ։ Բայց ինչի՞ ա տենց գրել անունը։ Ինչ իմանամ, ասում ա ի՞նչ ա տենց գրել, իրան հարգող են ամենայն վերջի կոնչին մարդը տենց բան գրի։ Ան չկրեք էլի քոչեք ոսիտ մտալեմ զարսանի հաբամս մուս մեկը մեզը մեկը փոքր ես ով ուզում անունի դոշեր էտենա անցնում է էսյան լավ բանա էս երեխեք ջան հաճերի առաջարկ ինստումա սաղտեք ուզեք կաբլուկնի աղարկե որ տամ գանգին երեխեք ջան ես միշտ ասել եմ սմայլիկ ջան այդ նույն արտահայտությունը ես եմ անում ղզղնասներ ջան գնում եք մտնում եք Google խփում եք մտնում եք ցիցիկներ եք նայում բայց այս մարդիկ չեն ուզում ուրիշի ցիցիկներ նայեն իրանք մենակ իմ ցիցիկներն են սիրում հասկանում եք լկտիները այո երեխեք ջան ես ցտում ալիքը մարդ Ստեփան չկա տենանու լիքը մարդ հաստատ կուզի հլնդե նայեք դեղ ծեր Աղջի ասման ես բան եք ուզում խաղակ, որ չենք էլ ուզում լայք են, դե կնստեք կնայք։ Չենք արա լայք են, զբաղված են, ասման։ Մի որտոցան։ Երև ու մեկը կկան։ Հիմա որ չենք արա լայք են, զբաղված ա, ինչ անեն։ Բաց ես ումա երեխեք ուզեք դուք անունին տենակ։ Ասում եք հելեք ետանք ամոյի մոտ ասում աստեմ էր տեղջ։ Ամոյի մոտ լսում ես հետ գրպուլա։ Հետ էշի տղին, որ հանեն եմ վերև, էշ խոսում էր, մեկը տակիր գրա լու չը խնդրում եմ համոյին կպի։ Արդեն համոյին էին համաձայն։ Հա բողմ ձերըք եթե ես կոմից լայքի, էխեք դու պաստորին ուզում եք ես պարտվեմ։ Հա բա էտի հաճելի առաջարկա դու գիժես անուն։ Սախ կգան ստե, սախ կգն պծնեն, ինչ ա, ես տե ինչ պտի տենան։ Սաղը կուզեն, հաճելի առաջարկ։ Այո, գիտես ինչ լավնա, գիտեմ, հեն ա տենըմ եմ, բա ուզում եմ միատ ավելի լավ տենամ։ Մնաց 6 րոպե, 6 րոպեց խաղը սկսում ա։ Այո, այո։ Անտեղ ճիշտ ասում ոնդե ինչ պտի տենանք։ Ինչ ես որ այն ձի կրվցնեք։ Հիմա ես կլայք եմ կոմոտից սմայլիկը։ Հասնած ուղտները ուզում են լավերի խաթել։ Համոն հած գալիսա մոտը լայն։ Չասար արմի կանքո հաշվին հարստանում ենք։ Եխեք, բայց գիտեք, չոտ իշքան պետք ահելնի արմին կայի մոտ, որ ինձ կրի ինքը 50,000 50,000 հետ իրամոտ չոտը բարձրանում է, ես իմ մայկեն հանում եմ իմ հայքից։ Աղջինայի կուտը կերել են է, որ մենք ատենց գրաստ պտի խաղանք։ Ու արդեն մտել են ամեն մեկ իրա վերսիայով։ Արդեն գնացել է վիլիս քավորվել են, ասում եմ սպասում եմ, պետք է 50,000 խաղակ երեխեք նոր։ 50,000 խաղացեք անունը անողա, անունը կեսը քոննա։ 50,000-ի խաղմիկ անունը բացվում է, դա վեկր բացվում ենք։ 5 րոպես կկպնենք։ Ինչ մի դարակ ինձ ասես, դու ուրախացած խաղային կրվեին թե։ Աղջի պետքա պրիվատնի կպնեինք, խի ասացինք։ Պետք է պայն խաղային կարագայից ասեին դա։ Հարուր մեկ հոգի, նայեք նախապես ինչ եմ զգուշացնում, խաղը սկսելուն պես, դեմի 10 րոպեն, դեմի 10 վայրկյանը լայքում է, 10 վայրկյանը լայքում է, ես էլ մտնում եմ, ինչ է գուգլը։ Դե չէ, հասկանում է զզը, ամդեղ մի քիչ անբնական բաներ են շատ, իսկ ստեղ բնական ան, լրիվ բնական ան, հասկանում եք, ոչ վիրահատված ա, ոչ սրսկած ա, հասկանում եք, բնական ա այստեղ։ Դե չէ, մեն է վիրահատած սրսկած էր, բայց է մի որոշ ժամանակից եսաք, այսօր ով էր ասում, հայել են էր ասում, համբերեք, լավ, համբերեք։
Չափից ուշադիր։ Այո, նատուրալնի։ Պրիրոտ։ Արա վատ եք դուք։ Ապրես, ինչ է աղե։ Հելո, հելո։ Բարե բոլորին, բարե բարե։ Լավ դու ոնց ես։ Հավապրես։ Մնաց 3 րոպե։ Ադրե։ Ապրե գրել ջան։ Չէ, յուզեր ջան, սպասում են գազ խաղաս, որ հանվենք։ Մուֆտա չենք անելու տենց, մուֆտա։ Ասի ծայնա։ Նատուրի ապրես գրոճան։ Դիկո կարողա ուզ մեզ բլոկեմ քեզ։ Ինչքան մարդացա հենց հիմա կամերաները միացրե, որ բանանի նկարի։ Դուր պատուհանդր են ուղեղներին։ Շուտվանից պտի ես ես եսի կազմակերպեի։ Երեխեք, եսի սպիցալն եմ ես կազմակերպե։ Մի յոպե։ Կամերաները ձիկ բռնեք ձեռներդ։ Որովհետև այսօր թայնել եք տենալու։ Ասում եմ, ինչքան մարդ է հեռախոսով կպել տելևիզոր։ Աշկերտ մեյքափ անես, մի 10 օրից կարամ անեմ։ Երկյակ տա, կյանք տա, ապրեք, ապրեք։ Ասում եմ, եթե միջև այսօր, ասում եմ, աչնեիք տեսել, հիմա ձախնել եք տենալու։ Աշկերներ այդ միատ բացեք, որ տենակ։ Խապ, միատ կարսեք ինք։ Արմինկա, միատ մամայարև պայմանավորվել ենք, որ գրաս պետք ախաղանք ժամը մեկին։ Արմինկա, չենք պայմանավորվել, որ ժամը մեկին գրաս պետք ախաղանք։ Լուրջ գրազ ենք ես իմ ջա, էֆիրի մեջ երբ եմ ասել, որ ժամը մեկին անունի հետ գրազ ունեմ, էֆիրի մեջ երևի համո հետ խաղալուց եմ ասել, որ գրազ ունեմ անունի հետ։ Հարուր ենք ու հոգի, գազ տվեք լայքերը։ Հեսա կզգամ էլի հիմա ովային պոխքով։ Անուն ես օրի մոտ ենքան թուլ է, ես կյանքում ես կամաղ տիկտոքում եմ սենց բան չեմ տեսել, ես կարքի, առավոտ բանից մտել եմ, հելել եմ, ես օրը հավոր մերած է եղե, իմ մոտ։ Գիտեմ։ 97 հոգի, լայքերը։ Լայքերը պահում ենք երեխեքով, ուզում ատենա երկու հատցիս, թոթոլ անվտանգության բարձիկ, կանաշ մայքի տակից վրից։ Հարև գրիքորդյան։ Հլնայիք, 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 երեխեք ճան, հլնայիք։ Հան չեք սողարում։ Նվատա, հա ճիշտ եմ ասում, երեխի կլնա էիք, աղջի խալով ուզում եմ տենամ, դուք չեք ուզում տենակ։ Հանան դեն է։ Դե մերանք սպասելով, դե հեսա որ տրվենք տենակ։ Եո, ընկել է, երեխեք իմ բնական է, ուղակի ջարդվել է, հա ապրես, հա ապրես, ջարդվել է ուղակի, ես էլ ես երկու հատը ջարդվել է, ապրես, thank you. Բաց բացելու է, հա,
Միաթ հիմա ծխեմ, մի հատ էլ հետո, հա, միաթ հիմա ծխեմ, մի հատ էլ հետո, աղջի ամուսին է ծխումա, պեսացվում ծխումա արդեն, ծխցնում ես, մեհ ապրես, ասա որ զի էր, դու սպասել ես ես որբան, շատ է, շատ է սպասել, ապրես, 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 Մա չբացես դու ես բացելու։ Օքեյ, օքեյ, Ռասուդիտ ջան, ո՞նց ասես։ Չի ափսոս, ամերիկան շուտ աչքերս բացած։ Ամերիկան։ Խի։ Ամերիկա, Եվրոպա։ Ամերիկա, Եվրոպա։ Նշումի դեղերը խմեն, այո խմեք։ Մերնեմ ես խնդրում եմ։ Ապրես պետի հանի, պետք է շալվար է չասնի այքից, ստրինգով մնա Արմինկան ստրինգով ալինում, ես առոնց դրա Ուրմանց տեպեշիկ, ոս, այոտ հավիոտ, իստում այդ Երեխ եք ակտիվանում են, խիս պտանի չբացեց Ապրես, Հա, ինք առան ստրինգով ալինելու, չէ ստրինգով այնք լինելու, սպիտակում։ Առան ստրինգով հետաքրքրի չի, ստրինգով։ Ստրինգով հետևանց կայնդիք։ Պատին ձերքրը դրումա պատին հենվում աստրինգով։ Աղջի բոզի տղան տես ոնց հավիզ դրեն, նայ։ Մամ, վերջի մի ռոպեն։ Ահա 17 ապրես։ Հա, ծխում եմ, խի։ Էդ ի՞նչն է վերջի մի ռոպեն։ Մայրիկի բան է պայմանավորվել։ Ահա 17 ապրես։ Մաման ասում է, երբ խփեմ, ասում եմ վերջի մի ռոպեն։ Ես եք դրե ընտանիքով ինձի համոցնեք։ Չեմ ջոգում աչիք։ Մի բան կա վլատ, չեմ ջոգում որ տեն ուզում ինձի կցեն, բաս միտե ուզում են կցեն։ Յոթ արյոթը գրելաս պասի գնամ բլոգ եմ, հետան բլոգ եմ։ Ջոգ մետ բլոգ են չէ ասներ։ Հաշմա։ Բա, դաղավորնում ես խանդա։ Այո, չեմ դնում։ Չեմ մետ դնում։ Ապ է դերախը։ Հանդրում ամալի հիթյունքը չէ հասնանը, բա։ Աշակի բոգեջ կա, Ռասուդիտ ջան։ Ես միամիտ 707-ին այն միատ, ասմա խնդրում եմ էլի 50-ը չէ հասնեն, էլի։ Արմ ապրես կյան։ Այո։ Եսը խորված, կեսը խշլո։ Չան։ Անը տատուտ չէ երեմ, ում պակվել է, միատ բանենց առա երեվա տատուտ։ Որ մի տատուս։ Այդ արել ես ինչ անես, որ պակել ես, դե։ Չեն արել մա։ Կես նա երեվ ում։ Հույսը մնած գուգլում, այո։ Գարետի անուն չգ է, անուն ինչ ես սխում։ Լսակ հիմա, բավ պիզտես գրազ ուզում նաս, հոյի մենք բան ենք, բա այդ մենակ գրազն ենք լսել, չեք լսել, ինչ կանավ ենք խաղում։ Ժողովուր ճան։ Այր ապրես։ Կպենք, այո, զի էրի կպավ սիգարետը, կպցրեց, օքեյ, անուշարա, Ե՞նց ավ, չէ, ո՞նց ավ, որ առաջոքից ենք համոլ, հավոր իլ կա առաջոքով չենք խաղալ ու տենց գրազներ։
Ճոկ մեզ տենց գրած, օրինակ ասենք մեկը գրվում է, քանի հատ նկարի չէ այդ պահին։ Ինչ ես մանանենք։ Ապրես, հա ապրես։ Համոյեջ բլոգին, ոնց համոյեջ բլոգին, հիմա ինչ արա։ Վերջնական, ոնց վերջնական։ Խմած էր երևի ավտոյեր ունին, բանց հենց չգիտեմ ինչ էր արա, բլոգել են։ Քանի խաղից է։ Մի խաղ։ Որոշի խպես։ Անուն ինչ քանից էին խաղում։ 2000-ից Այդ հետ լավ կատակ էինք անում, ասենք ոնց էք պատկերացնում, այտենց գրած խաղանք։ Գրած էինք պայմանավորվել, որ պետք է ժամը 1-ին խաղանք 2000 քոին, բայց ոչ այտենց գրած։ Լավ ջան, չէ։ Դե կտենաս, կտենալ, դե գնա տես, ինչ ենք ասում, մենք ես հակառակը համոզում էինք։ Հայ մացա 700-ը։ Ասմա 50-ը աչոկա անում է $600, $600 Ռիանայի բարձիկներն է կտենաց։ Նարկա պրես։ Ռիհան նարիհան, դեն մեկ որ դուք ընտրում եք այլ ազգ։ Նևջան ապրես, նարկա պրես, ահա 117 ապրես։ Հեգը գնամ է դտ երեպան։ Հետո կգնամ դեից մասիվներ։ Անդես կթեքվեմ դեպի հանրակացարաններ, հովի կապրես, արմ 40-40 ապրես, հովի կապրես։ Գրած կա, բայց ուրիշ գրած է, տենց գրած չեն խաղում։ Վեստ արմ, ապրես, լավ Հավայի բազար։ Հավայի, երբ այդքան գցել եք Հավայի բազարը, մարդ ասեց, 50-ի վրա անում եմ։ 23 ջան ապրես, վեստ արմ ապրես, այդ ջան ապրես։ Best arm, thank you. Ինչ գրած եք խաղում, ես նոր մտագրելու վրա։ Եմ ենք մեր ազնենք, սիրում են մերնեմ, թե դրա համար չենք ուզում մերնք ստեղանդել։ Հագրում եք ուրիշին են, դե Ռիանայի նսաղ աշխարը տեսել էր, ինձ իր եսը որ նա։ Ռիանան չի նեղվում ցույց տալուց։ Մի հատ է Սառային բլոգ, ես է ամեն օր գալիս է, այս է ջերը ոչ թե պտի զագրուշի տինեն, արդեն մանրից քրթո բլոգ։ Նա մնացեք, ապրես դու էլ, սավտ տանեմ, ապրես, այո, ահա, ապրես, Արմենիա ջան, ապրես, ես սրանց պտի, չի կարելի, կապ չունի ում հետ ես, ինչ ես, ես լավ կարդացել եմ դու ինչ էի գրել, պրոստ ես լավ գիտեի, որ իրա հետ էի, բայց չի կարելի, առավել եվս իմ չատում, իմ հետի խաղացողին երբեք ես թուլ չեմ տվեմ, ինչ ու մեկը մի հատ վատ բան գրի, լավ կարդացել էի, որ իմ վրով, չէ, բայց այդ կապ չունի, հիմա ինչ անասի, մանածես ճիշտ ես մտածում, չի կարելի, երեխեք ջան։ Այ, այո, լև ջան, արեցին ու գնացին քնելու, մի հատ է ծխմ են նոր, բես տարմ ապրես։ Եորով, մոդերի տեղ չունեմ, ուզում էի տա, էչ չունեմ, պտի նարեմ տենամ ում եմ հանում, հասկանում ես։ Գնամ հետը Երևան։ Ուր են Հայկուշիկը, Հայկուշիկը հիմա մտել է իրաստան կրավատի տակը վախից, ինձ չէ նորմալ է, ոչ ինչ ունեմ ստեղ, երբ է գրազը, Արմենիա ջան հիմա ենք խաղում, արդեն խաղում ենք ժամը, մեկից խաղում ենք։ Խելոք է մնում, թե, չէ, խելոքը ոնչ չի մնում, դրա միջև չես տալի միատ բերին համապատասխան չի հասկանում խելոք մնալը, որնա, չկամ պտի թրաս մանգը։ Ում է Ռասուտիտ ճան, լավ սպասեքա, օքեյ, ասմա ինձ երեսը կորավելու լայք են,
Ախպե լայքելով չէ մարդը ասեցի Սունի վրա խաղում եմ։ Ստեղ չի երևա։ Հուսանք ինքը ինքը ինչքան գա ինքը ստե 100 անգամ եկել է, ինքը 1000 անգամ է բլոկվել արդեն։ Ես իր նմաններին sense չեմ անդրադառնում։ Սթորիներով ղժում եմ, ոնց կարում եմ իր նմաններով մոբշումել եք մեռա կրկնելով իր նմաններով իր նմաններից իր համապատասխան տեղերից զբաղվում եմ, всё։ Բարյոր ձեզ, բարյոր սիրելիս, բարյոր Արևանիտ։ Ես պաստավքես պետք է դզեմ։ Մերի հաշվանք։ Ինչ ճանչ։ Սիրելիս ապրես։ Ինչ ճանչ։ Ինչ ա եղե։ Սիրելիս ապրես։ Նորվանանում եմ, որ դեմքս դուրս է տալիս հենց, ապրես սիելես։ Thank you very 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 much։ Օրա հայ մարև, դպրոցները սկսվել, ոնց եմ խաղթվում։ Բաստենց չի երևում, հես այլ կու հատ։ Սմիած ստեղեր եսի պրծամ անցավ ստեղին, մեկ երկուս։ Չոր սատ, խի դասի ես գնում, հա դասի եմ գնում, ամջանապրով, ամենարավոտ ես ժամը 7-ին ստարտի վրա եմ լինում, 3 հատ էլ, 3 հատ էլ, 10 չեմ, կրիչկով 12 վերջի տարիսա, սիել ես, Ոսման ծարավ եք դուք, այո, ահավոր, լայք չեք, այդ վերջի զանգը կանչելով չերիխ եք, կթի ծակ պտի ունենայք եք, վերջի զանգը էֆիրով, էֆիրով եմ մտնելու, կարակ էֆիրով տենակ կակ։ Բայց գիտես, ինչ ներ խանդա, լու Յատ հար յատ նա գրե, բայց գիտես ինչ մա ինչն են խնդալը, բարև ալինա, սպասեք մի հատ տանեմ մամայի հերոսը։ Դասավանդում, ես չեմ դասավանդում, ասմ եմ դպրոցականում, ասմ այն չեք դասավանդում։ Կաղա վաղը գրամ եղուներս նարաշանեմ երկար սենց, այս սենց։ Լուրջ ուզում եմ մի անգամ է տենց անեմ, սենց երկար։ Կյանք պարտադիր, պարտադիր պետք հանսնում, ապս կան խավացան։ Բա հետ չեմ մնա, ես էլ եմ ուզում դրպի եղունգ ունենամ, լուրջ դպրոցական ես, այո երեխեք 12 երո դասարանը։ Ինչի, երեխեքը մեկ-մեկ նենց եք ասում, 24 ժամ համարյա մեջ եմ նսաղ, գիտեք, որ դպրոցից էլ եմ շատ ժամանակ էֆիր անում, Եղել այը, որ չգիտեմ, պատմել է իմ քնություներ ապանա, սաղ գիտեք, ձերի գիտելիքները, օքեյ, լավ, մեծ է սիրև, ու մեծ ինչքան Սրտիկ ճան, ինչքան մեծ, նու հա, գիտեմ, որ դպրոցական չեմ էրև, բայց մեծ ինչքան մեծ եմ էրև, ու զրկայարից եմ, հա, մի 25, 33, հա, իգր ճան, տոշն է գրիր, մի 30 այար մինջան, այո, այո, մեծերը դասան, կկկը, այո, ինչ եմ ճշտ է, ինչ, դու իմ թայն ես, Այսինքն հիմա 18 ես, դու 18 չկամ, 18 նոր եսա կլինեմ, հունվարին։ Վայ կյանք ուզում եմ կնա։ Չկա տես բան, երեխ եք, 707 չկա տես բան, նաստո ասկեզ, ասում եմ չկա տես բան, ես կեզանիս մեծ եմ լուրջ, այո վարպետ ճան։
26 եմ, այո։ Ես 21 եմ։ Շստա։ Ինչ սա օրինակ մեծ երևում էլի, եթե ուզում եմ ես հասկանամ։ Ինձ էլ տենց թվում, ինչ Հայկ ջան։ Ինչն է տենց թվում։ Այ որտե՞ղ ցավում եմ։ Դեմքդ։ Դեմք սա մեծ երևում։ Դեմքա էլի, սովորական դեմքա։ Մի քիչ ծուր, մի քիչ սիրուն։ Երասն Արմենիա չեն հելուխը։ Հայկոնով։ Չէ։ Չէ, երեխեք, Հայկոնի տեր մի քիչ չէ, դատար կա մի քիչ, Ռուդոլֆ էլի մի քիչ բազա ունի խոսալուց։ Բաներ կա, որ ուշադրին եք ջոկեք։ Ռուդոլֆը որ խոսում ասենք, Ռուդոլֆը խոսալուց հասկանում է, հա, մեկ-մեկ կարող այնց որ ալիքի տակ ունի, բայց ճիշտ ու սխալ բան տենց, ես լրի փարչակ, դեբիլ, ես չեմ մտածում, որ կարա հայ բանը, Ռուդոլֆը լրի ուրիշ մարդ է երեխեք։ Ամենայն դեպս ով ինչ անի իրանք անի, հետո որ չեմ ճանաչում, ոնց դուք նենց է ես անգրագետ կանդուն, այմ ասասն էլ է այդ, որ Հայկոն շատ դեբիլ անգրագետ աջոքի, մարդու սովորական լեքսիկոն է, սովորական բարերից էլ, ույնակ երեխեք ես ձեզ մի բան ասեմ, ինչքան fake edge բացվես, եթե fake edge ասենք, նու գրելուց էլ եթե ուշադրին եմ գրվեմ, հետե կարամ ինչ որտեղ պալի տանեմ, եթե ինձ ծանոթ մարդ լինի, բայց չեմ կարող ասեմ 150-50, բայց այն մարդը, որ ասենք ձենով եւ այլն ճանաչես կամ արդեն այդ ամեն ինչի մեջով տեսել ես, հիմա օրինակ սենց եմ բերում, անուբիս ինչքան է fake edge բացի, ինչքան է ռոբոտի ձեն գիտի, անի իր ձենը ինչքան է փոխի, իր լեքսիկոնից ես մի անգամ կջոկեմ, իր բառապաշարից ոնց էլ չնի ռոմոխներ տալիս եմ, մի անգամից կասեմ ինքնայդ էջը։ Նույնը Ռուդոլֆը ասենք նես չի, որ Հայկո լրիկ դեբիլ է էլի ասենք, բաբշե եմ, որ ծայրահեղությունից են, ծայրահեղություն։ Սուտ ասել դեբիլա բերեք բրդենք Հայկը վրա անցնենք հետո։ Գոնե լավ են, բա երեխեքդ գոնե լավ են, երեխեքս բարև ձեզ, բարև ձեզ, ես մի հատ երեխա ունեմ։ Մերն եմ իմ նման ես ապրես, Ռասուլիտ ջան, դուխը չի, ես ճիշտ եմ սիրում, երեխեք, իմ համար ճիշտ եմ, նման ճիշտ, համար դուխը էլի կա, փառք Աստծո, բայց միշտ ճիշտ է, ես ինչը մտածել եմ, կյանքում ալիքի տակ չեմ ընկել, ինչը մտածել եմ, էդ էլ ասել եմ, ճիշտ է, էսա, ճիշտ է, էսա, 100 հոգի որ ասել եմ։ Մամես ակաշները ձեներ ատար, սպասիք։ Ինչ-որ բանի եք սպասում կամ ինչ-որ վախի բան ունեք, տենց անընդհատ ձեն եք, այդ բաբշե այդ սիտուացիայի տա տենց լինում, ամեն ինչ մեջ բան ես մանգալի ձեն, վախըտ։ Մեր կոտը կուտի, չի կարա տենց բան լինի, դուխը տեղինա, պրոմխ չպտի 10 խալբան չպտի անես, մաքսիմալ ինչքան կարում ես, չի կարա։ Մենք համար գիտեմ, դուխով տենց սաղ կյանք է գնացել, ասաղ է վերջում ասել են, դուխով մարդեր, ճշտով մարդեր չեն ասել, դուխը միշտ չի, որ գլուխա ծակում։ Նա էլի պրիմո ասեցիր, ինչ արումը Վարպետ ջան, հույսով եմ տեմ, իմ հույսով պետ չլինի, ամեն մարդ իրա հույսով պետք է լինի, ցավդ բանը։ Ամեն մարդ իր հույսով, ամեն մարդ իր ամեն մի խոսքը նենց անի, որ ասմա իր քաշին համապատասխանի, կարինա կարա տակից դուրս գա, թե չէ։ Ընկերն այս կյանքում, ես էլ եմ հավատում, ես էլ եմ տենց մտածում, ես չեմ սիրում փոփոխական ալիքի տակ ընկնող մարդու, ես իմ ասած է դա, որ ես ինքս 100 հոգով մտածեն էսի սենց հա, դաժը ալիքի տակ ընկնել, 90-ն էլ հետը սխալի հետևից գնա, ես որը որ ճիշտ է, գալու եմ 100-ին հակա, ոչ թե 9-ը հակառակը, որ ես մտածեմ
99 հոգիներ ալիքիկ ակնգած գնացել, առանց անուղ եղ, ոչ կարծիք ունեմ, ոչ խելք ունեն, ատենց, ես կարող եմ ասեմ ոչ, սենցա ու հատ-հատ հիմնավոր եմ խի ատենց, ես տենց եմ, ես չեմ սիրում, իմ ալի հա ճիշտ ասում, բան չէ, որ ճիշտ չի, ոնց ասես ճիշտ ա, էն թեմա, որ ասեմ կարող ինձանական լինի, իմ մեջ լինի, կամ չգիտեմ ինձ հարազատ, արդ եղավ, մոտիկանալու եմ քեզ, ես իմնեմ ասում, դու քոն ես ասում, տակ կսես, քան թե ալիքի տակ ընկնես, այդ էլ ա տարբերակ, ճիշտ ես ասում, բայց ալիքի տակ կսես, հավատա, որ լուբոյ պայ կարա քովրից էլ թռնի, ուրիշի ալիքի տակ ընկնի, տենց, մի քիչ իրաքյալ ուբանով քեզ միամտորեն քեզ փուռը տամ, ես ինչ է կանում արա, ձենըդ կամացա, պակա դինամիկըդ։ Հիմա լսում ես։ Հա։ Ենք մաման ձեներ ալսում, անթատ գալի ասուման ձեն չը լսար, ձեն չը լսար։ Ինչ-որ սպասողական միջակ ունենք, ինչ-որ վախի հետ կավված բան, ինչ-որ մի բան կա։ Վախի ինչ-որ մի հատ խնդիր ունեք, ոտե դեպքում ա, միշտ որ անընդհատ ամեն տեղի ձեն ես լսում, այդ վախը մեջդ։ Ախպերս պետք ա գա, մաման մտածում ա այսօր ա գալու, բայց այսօր չի գալու, առավոտ ա գալու, հիմա ինքը մտածում ա, որ ինքը գալիս ա, ինքը ստե ա, ասում մամա ջան հանգստացի, քնի մի չվա առավոտ, ասում ա չէ գալու ա, սիրտը զգում ա երևի, հիմա ձեն ա առնում, վերա թռնում, հլը կայզ ա, գետեր ա գալու ա, ես գիտեմ, որ չի գալու տում, Բանը, հիմա ձեր դու որտ եմ ընդիխոտ ունես հիմա, թե ձեր ունց ես։ Դե կամ է սպասում այլ է, բայց մա ձենը ականջի։ Լավ, հեպի ջան, շտո սլուչիլիս հեպի։ Բարև ձեզ, բարև։ Պատասխանում։ Մամա եմ բարև։ Երեխ էլ չի կարել է։ Երեխ անչատ տենց։ Լավա, ինչն է լավ։ Լավ ես լավ դու ոնց ես Արման ջան։ Երկու արկցում ենք անցնենք ժող։ Բայց անկեղ։ Ինչ է անկեղց, երեխ եք դե չի կարելի էլ եմ ասում բանը, բրասու դիտք է դարջի, 001 ապրել։ Ինչ վախեց հա։ Ալո, կագո տուն չես գալու։ Բայց գալու ես, մամանա, մաման ասել ես գալու եմ տուն, թե վաղն ես գալու։ Մաման ձեներ ա լսում ա, անթատ ասում ա գագոն եկավ, եկավ, եկավ։ Ինձ է։ Չգիտեմ, հայաթից ա լսում, ականջին ա ձեն տալի, չեմ հասկանում։ Դու ուր ես գագո։ Բիվնա եմ ես վերևը։ Հա տուն ես գալու պաստորեն։ Չէ գիտեմ ձեներ ա գալի, կամ էլ իր ականջնեն ա ձեն տալի, անթատ վեր ա թռնում գալիս ա սենյակ հելում ա դուրսնան այում։ Ուզում ես հլա արի։ Ան լսվում ա, հայն չանենք լսվում ա, ինչ է եվ որսում, որ Սիրվի ջանս մա լսվում ա։ Ախորս հետ էի խոսում։ Շատ չում։ Այս թումա ինչ-որ մեկը հենց հիմա չգիտեմ վերևից ա կողքից ա ուժեղ PUBG-ի ա խաղում, բարձր ձենի տակ։ Լուրջ եմ ասում։ Thank you.
Այդ Վայ, արդեն ես էլ անհանգստացա։ Չէ, ուղղակի մամային ձեն ականջին ձեն ագալ չեն ես։ Բան չկա։ Անդա չեմ պետք անեմ, դի շփվես, նայ, մի քիչ շփվի, մամայի թե շփվի, ասա խոսա, ինչ եմ գա։ Ախպեր, դա հասկանանք։ Ասելեն ամսինին պետք է երկաշար։ Վայ։ Մամ, կարո՞ղ եք երկրաշարժ արել։ Կագուն ասում է պիվնոյում է։ Քնի։ Ականջներ հետ մի բան տամ ծնես։ Հա, պիվնոյում է։ Իս հավատ է ոչ։ Չգիտեմ, կարո՞ղ չգիտեմ ինչ իմանա։ Հա։ Հա, գալյա, բայց չգիտեմ։ Մստեմ մոտ։ Այախ էդ լայք եք, մստել եմ մամը։ Ա, դե թո խոս, խոս սրա թո մտքերից սրվի մի քիչ, մտքերով չքնի։ Թե ես իրան խանգարում եմ ավելի շատ կյանք։ Հա, բաց նենց էլ չի քնում, նենց էլ ինքնի իրան ա խանգարում։ Ասում է ես քնում եմ արևս։ Ոյ։ Կյանք մոտիկ եմ իրան, որ բան լինի, վրաս կգնամ, բայց բան չկա, ինքն ավարտում չի լինում։ Արման ջան, հելոք ենք մնում։ Իմ արը մեկը բարձր սենց են փափրի են կրակոցի ձենել եմ լսում։ Հա, հիմա էլ դու։ Չէ, տասը, մեր ապշե այդ կողքերից բանին ձեներ միշտ գալիս է բարձը, դաժը խոսակցուն է, կաղ կշեվը հազար են նստել, լսվում է վերևից։ Հիմա PUBG-ի ձեն եմ լսում, ինչ որ մեկը PUBG-ի է խաղում, բարձր։ Հա, ձենը չկա։ Անեն, հակոլի կարգավորվել է։ Լավ, ասաղ։ Ինչ հարցեր։ Մենք որ մի անգամ խոսացինք, որ բան կար, խոսացինք բան։ Որ ասի թեթևացա, է որ ասի լավ թեթևացա։ Հա, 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 հա։ Հա, լավ ասաղ։ Հա, հա, կյանք։ Լավ է։ Ուհ։ Հենրի դարձր ստիկով 20 լևել մատոս։ Ապրեք, դուք էլ ապրեք։ Մենք երկ ուիլ եք, ուզեմ ջոկեմ դու, ստեղ որպես ինչ ես էդ հարց տալի մարդկանց։ Եկ էլ է, ինքն էլ է, էլ մի 20-33 մի ժաման այմա, մենք երկ ուիլ եք սայթը։ Էլ մի հատ ուրիշ անկապեջի նշել է, ասում է, կես ժամանը ստաց նայում եք, ոչ լայքում եք, ոչ գրում եք, ինչ եք անում, ու նույն ինքն է, ուրեմն կես ժամը դու ես, թե որ այդ քանը նկատել է, բա դու ինչ ես անում, մեկ այդ հարցը քեզ տա։ Բլոկ են արել։ Բա այդ բան ռուլից է, խմած վիճակից է, նավսիգդան է կարաս հետ բերես, ասեմ իմանաք, նավսիգդա բլոկաց էջի կարաք հետ բերեք, ես ինքս արել եմ։ Նուրջ եմ ասում, նավսիգդա բլոկացեջի կարաս հետ բերես։